Ջերմուկի սպեցիֆիկան ասեմ, ջերմուկում եթե այնպես պատկերավոր ասեմ, փուչիկ պայթացնել չէին թույլ տալի։ Երբ որ շենք էին կառուցում, պայթեցումներ հիմնային հիմք փորելու համար չէին անում, որովհետև ամեն մի թեթև պայթեցումից այդ ջուրը կարող է կորել, որովհետև չգիտեն այդ ջրի ծաքուննաբանությունը ինչ շերտերով է գալի, որտեղ ճնշումը պակասացնելուց ինչ կարող է առաջանալ։ Այս կավատրով ֆունդամենտ են փորում եւ 20 տարի մի շենք են կառուցում Ջերմուկում։ Դրա համար վերցնել մի ամբողջ սար, թեկոս ֆիզիկայի օրենքներից, եթե այդ սարը պակասացնում ես, ճնշումը իջնում է, ուրեմն մի ուրիշ տեղ ճնշումը ուժեղանալու է եւ այդ ջրջերի կորուստը ֆիզիկայի օրենքներն է, կարող է կորել։ Ոչ մի բան հաշվի չեն առնում։ Պետք է մասնագետները տան, ճիշտ է։ Բայց դուք էլ մասնագետ եք, մասնագետները։ Ես էլ մասնագետ եմ, ես դրա համար փորձակրնության ենք դիմել մենք։ Մենք դիմել ենք փորձակրնության։ Իդեպ էս փորձակրնության մասնագետներից մեկը ասում էր, որ 20 edge-ի վրա հատուկ առանձնացրել էր այն ամբողջ ինֆորմացիան, որը փաստում է այն մասին, որ հետևանքներ կարող են լինել կամ ինչ որ արժեքներ, որոնք գնահատված չեն, այսինքն 20 edge կա վիճառուց, իսկ մասնագետների քանակը ընդհանուր 300 edge, դա ունի 300 edge, մեկ այլ մասնագետը կառանձնացնի 100 edge, որով կասի, որ խնդիրներ չեն ծագի։ Ես չէի ուզում edge-ը մատել, եթե դա խնդիրներ վնասնելուց է, մի խնդիր լինի, որը 170 edge, մենակ մի կողմում դնել է հարցը և մյուս կողմում, դա իսկ ես ընդհանուր առմամբ մի հարց եմ տալիս։ Ես ձեր հարցի պատասխանը կտամ, թե մենք ոնց ենք պատկերացնում իրավիճակը։ Ես ուղղակի նշեմ, որ մենք ընդամենը 1 րոպե ունենք։ Ժամանակի ընթացքում մեր հավատամքն է դա, մեր ծրագրերն են, մեր ռազմավարությունն է դա։ Ժամանակի ընթացքում հանքարդյունաբերությունը որպես ճյուղ Հայաստանում այնքան է նվազելու, որ նման խնդիրներ այլևս չեն ծագելու, բայց այս պահին այդ հարվածը մեր վրա դնելով մենք երաշխավորում ենք, որ հետագայում հանքարդյունաբերությունը էլի պիտի մնա որպես տնտեսության, ասենք, շոգեքար։ Մենք չենք ընդունում հանքարդյունաբերությունը որպես տնտեսության շոգեքար, բայց անցումային փուլում մենք այդ հարվածներին չենք կարող ուղղակի դիմանալ։ Դա պետք է հաշվի առնել, որ դուք չեք ընդունում, որ դա շոգեքարշ է, ուրեմն այսօրվանից պետք է չընդունեք, որովհետև եթե հանքարդյունաբերությունը այդտեղ սկսվեց, վաղը այսօրը նույնիսկ ես Աունսարի մասին չեմ խոսելու, ոնց որ Թեղուտի մասին արդեն հետարտություն չկա, որովհետև 700 հեկտար անտառ վերացել է եւ դրա մասին արդեն խոսել է իզուրը, միայն մնում է մարդկանց կյանքի վտանգը։ Ուրեմն ինչ վերաբերում է այս ուսումնասիրությունը, մենք կասեցինք արդեն վերացել է մեջև ձեր գալը։ Ուրեմն ինչ վերաբերում է այս վերլուծությանը, այս վերլուծության մեջ, որ դուք ասում եք կարել է վերցնել մի քանի edge, ոչ թե մի քանի edge, 3 տողով մեր քնչական կոմիտեի նախագահան կեղծ տեղեկատվություն մատուցեց կառավարության նիստին, որը անթույլատրել էր եւ ասեց, որ Ջերմուկի եւ Ամուրսարի թթվայի ստորգետնյա ջրերի միջև կապ չկա, այն դեպքում որ ես ուզում եմ ձեզ ընթերցեմ, որ դատարկ լիցքավոր դատարկ ապարների լցակույտերի մի մասից հնարավոր է ստորգետնյա ջրեր կարող են հանգեցնել ստորգետնյա ջրերի արտահոսք, որոնք աղտոտելու են եւ այդ աղտոտումը հասնի մադիկենց աղբյուրներ։ Մադիկենց աղբյուրները դա Կեչուտի Ջերմուկի խմելու ջրերն են։ Եթե նման բան են գրում, կամ ասում են հիդրոջերմային փոփոխությունները կախված են 3 բեկվածներից, որոնցից մեկը Կեչուտի բեկվածքն է, իսկ բեկվածքներում թթվային դրենաժը իրանք չեն բացառում, որը ազդում է հանքային ջրերի վրա։ Սա կեղծ տեղեկատվություն է, որևէ նման մանրամասն գործակալության արդյունքներ ունեք մյուս հանքերի մասին։ Պատասխան, այո, ես մյուս հանքերի մասին ունեք։ Այո, ես բոլոր հանքերի մասին ունեմ։ Բոլոր հանքերը անվտանգ են, մենակ սա է վտանգ։
մասին եւ թեմայի շարունակության մասին ամենավտանգավոր ամուսնալը մնացածները անվտանգ են։ Ամուսնալը դեռ չի գործարկվել։ Չէ, չկներեք, մնացածները անվտանգ են։ Անվտանգ չեն, ոչ։ Բայց ինչին է ճանապարհները փակվի։ Ես դա եմ ուզում հասկանալ։ Նրանք ամեն օր են կեղտոտում, արդեն կեղտոտում, իսկ ամուսնալը շահագործվելու է։ Ընդամենը 10 ձեր դաշտում են դուք իշխանության եկեք, անցեք կեղտոտեք։ Ահա, դրա համար մենք ասում ենք, մեզ ժամանակ ու ռեսուրսներ են պետք, որպեսզի տնտեսությունը հանգամանքայինից վերածենք կանաչ տնտեսության։ Իսկ հենց սկզբի առաջի քայլում մեզ հարված հասցնելով ու կանխելով մնացածը, այսինքն մենք քիչ բան կորցնելով ավելի շատ բան շահելու խնդիր ենք դնում, իսկ դուք մի խնդիրը լուծելով ընդհանրապես մեծ ծրագիրը կանխելու սարքում այն տարածքները, որտեղ հիմա մարքեթինգ օգտագործումը զարևադարձային գոտի է, ու այսօր այնտեղ արդեն հող չի մնացել, որպեսզի մշակեն ամբողջ հանքարդյունաբերության մեջ տակա, ու դա ձեր ուշադրությանը չի արժանանում։ Այդ դա ինձ դա այդ ճանապարհները փակ չեն, այդ հանքերի ճանապարհները փակ չեն, փակ են միայն ամուսարի ճանապարհը։ Շնորհակալություն, այդտեմ ես ձեզանից։ Ինքը արդեն գործարկված է, ցանկարի ես էլ քանդած եմ։ Մենք ձեզ նորից բանավիճելու հնարավորություն կընձեռենք։